the fourth edition of our talks. And today's topic in hand is ArevMtavElavHayeren, which is a funny pun, which I really like. And it strikes home really well. And it's about mixing Eastern and Western Armenian together. And this is predominantly about the environment, the evolving environment in Armenia, how there's a beautiful atmosphere of mixing the Western and Eastern Armenians together, due to so many of us from the diaspora deciding to repatriate, to volunteer. And as our panelists here can tell us more about and give justice more than I can do, we have Sevan, Dzovag, and Lynette with us today. And thank you for everyone who joined us this morning, this evening, or this afternoon. And how's everyone doing? Good morning. Excellent. Good morning. Good morning, good morning. So, as you can tell, this time we're not doing the usual PM editions of our talks. We're doing it early morning because the early bird gets the worm, and my English is offline as usual. And Sevan, just so everyone can know, or the people who don't know you, which I'm assuming there aren't a lot of, could you introduce? How are you doing? Good morning. Good evening. Sevan here. I'm a team member at Birthright Armenia. Was originally from Lebanon, then moved to the United States. So, in terms of Armenian diversity, I think I've had the experience of enjoying all of them. Beautiful, beautiful. Dzovag, what about you? Good morning, everyone, and good evening. I am the integration manager of Repatriate Armenia. I moved to Armenia 7 years ago from Syria. So yeah, I've been in Armenia for 7 years. I think I'm quite integrated in the country, and I still have the diversity in Western Eastern, like mix between Western and Eastern Armenian. You've morphed well into this new being. It's good to hear. And Lynette, what about? Hi, everyone. So my name is Lynette. I'm from Montreal, and it's actually my first time in Armenia. I've been here for about 8-9 weeks, and you'll hear about it in a few minutes. Yeah, the suspense. Okay, as you can tell, diasporans through and through, today's panelists. So I think it's also going to give the speakers and people who can also follow the podcast or the YouTube, after which will be uploaded. So keep an eye out for that if you didn't know. And today, as you can tell, again, it's about mixing the Western and Eastern dialects. And this is going to be something that a lot of you who haven't traveled to Armenia or are planning to move to Armenia or visit Armenia are going to see happen a lot. And I've chosen a few questions for the panelists today, so we'll just get to it, and then we'll have a Q&A and informal conversation. So Sevan, you're first up here next to me. So my question to you is, how does Birthright Armenia support its volunteers in terms of improving or acquiring language skills in Armenian? Because we know that a lot of the volunteers don't speak Armenian, and I know for a fact that Birthright also gives the luxury of teaching them Armenian while they're there. Right. When this whole topic came up, Garu, I was thinking, do I just answer the question technically and move on, or do I take a different approach to this Eastern Western Armenian dichotomy or the perceived dichotomy? And I eventually decided maybe I should do both of them. So
I guess I'll answer the question and maybe segue a little bit to another area. Um, about one third of our participants come without any language skills, Armenian language skills, or very, very basic Armenian language skills. And when I say Armenian, I'm saying Eastern, Western, Southern, Northern, all of it. There's very little knowledge, about one third. And our principle is to teach them the language that they're going to hear around them, for it to be practical, for our teaching to be practical. So whether they go to a host family or they're chatting with coworkers, whenever they're going to be using Armenian, they're going to be speaking Eastern Armenian because that's what the people here speak. So the principle is to um, give them the Armenian that is going to be useful for them. And if we were to say, you know what, we're going to teach you Western Armenian, then we're going to create a lot of confusion, and it's going to be very impractical for them. So that's where we start. Now, some people come and they know very little Armenian, and let's say that's Eastern Armenian. So we just build on that. That's easy. And some people come with a bit of Western Armenian. Those are the most difficult cases because they've heard some conjugation in Western Armenian, and over here, they're sitting in class and they're hearing the same conjugation and completely different, and they're getting confused. So we always encourage people to say, what you have, it's nice. Now let's put this package aside and let's start, on the Eastern Armenian track, because that's going to be the most important and effective and non-confusing for you. So that's the most challenging group. And then there are those who come with, solid Western Armenian, and they, by and large, they get by pretty well. So this is where I segue into um, this Eastern, Western, and what do they understand in Armenia issue. And we always take the approach that, you have an opportunity to learn the language here in Armenia. So don't struggle with Eastern, Western. My grandmother speaks Western, and you're teaching me Eastern. So how do I speak with my grandmother when I go back to the country where I came from? And it's an opportunity. You haven't had this opportunity of learning the language for the first 25 years of your life. So why don't we just dive into learning Armenian? And if that motivates you enough because you're progressing in Eastern Armenian, if that motivates you enough then to go and branch out into Western Armenian, that's fantastic. So let's kind of singularly focus on just learning any Armenian. And with the issue of people who speak Western Armenian and they come over here, sometimes you hear that that there's a struggle. Oh, yes, I'm speaking Armenian, but they don't understand me. And others, no issue at all. 90% of what I say, people understand. And sometimes we have to bring the right attitude package as well, because when you speak Armenian, you'll understand 90% of what people say. Generally, I found that was my case. And when they speak Eastern Armenian back to you, you'll understand 90% of what they're saying. They understand 90% of what you're saying. But that requires both sides to have the attitudes of, I understand what you're saying. And sometimes when there's a roadblock, a mental roadblock, oh no, I don't understand what they're saying, then we have some challenges come up. I'll leave it to that for now, Garo. But Thanks. I was going to intervene also and say, but sometimes it's reciprocated. My travels to Armenia, sometimes I was confronted with people saying, Garujan, and I Abs- was I would get perplexed. Absolutely. Absolutely, it's a two-way attitude package that needs to be synchronized. And people say, "I understand you," and the other side says, "I understand." It's a very good conversation. Yes, yeah. So that the attitude part is what I wanted to kind of add to my participation today. That you have to be very open and flexible, and the 10% that you don't understand is just
it's just a matter of time that even that part will be taken care of, including all the slang that you pick up. Great start to the conversation, Sevan. And I actually love the open mindedness when it comes to, as a Western Armenian, usually we have this rigidity towards forgetting what we know and learning the new. And I love the approach of, at the end of the day, we're learning the base of the language, which is Armenian. And then if we decide to forget the dialects we learned and just focus on a new one, or at the end, after learning the language, shifting again, or knowing both, which is essentially ideal, is a great way of. Thank you for that input. Dzovag, since you're next, my question to you is, knowing that you moved to Armenia 7 years ago, so I'm assuming during the conflicts, etc., etc., what were the challenges you encountered in Armenia in terms of language, and how did you overcome them as a Syrian Western Armenian speaker, being immersed in that Eastern atmosphere? Thank you, Garo, for the question. Actually, my situation was a bit different because in the beginning, when I came to Armenia, it was my first time was the same year that I moved to Armenia, and it was a bit tough because I didn't understand anything. I didn't know anything about Armenia. I knew, but not like so much. But luckily, my aunt studied in Armenia 30 years ago, so she had really close friends. So when I moved to Armenia, she was like, you have to live with them for a while. So it was hard for me from the first day to move to a house where all of them, they speak Eastern Armenian. And the first thing I say, like Body Luis, they will look at me like, we don't use Body Luis, we will just say Privet. And they were also Russian speakers. That was even worse because not only Armenian, but the entire house speak Russian. So it was like shocking for me. I don't know how to adapt with them. I don't know. Every time I'm gonna ask question, like it was hard to explain. I speak Western Armenian, especially the father never understood me. Even I didn't understand him. So there were a lot of misunderstandings when I moved, especially when he was trying to help me with universities. He didn't understand what I do, what degree I hold, just because of the language. But I was lucky enough that his family, his wife and children, they speak English. So whenever I couldn't understand anything, they will translate. And they were like nice family to tell me that there are words that I can't use from Western Armenian in Armenia. They will be like, Dzovag, never use this word whenever you go outside, whenever you're in a market, because they will understand you wrong. So there were so many funny like situations that, okay, if I said this word, it means like it's something dirty. Like, okay, I didn't know about that. But as I said, I was like a bit different. My case was different because I lived with them. So living with Eastern Armenian family helped me a lot to start learning Eastern Armenian. Ask them every time, what does this mean? If I go to a shop, I see what they say, how to talk. But when I entered the university, it was a bit tough because I had to also study Eastern Armenian. And my case was, okay, I know Western Armenian, but not like in a level that I can practice Eastern Armenian as well. But you have to keep it open mind. Like so many people I had, like friends, they would be like, no, I don't want to switch, I don't want to do that. For me, I'm like, you know what, I care about my situation right now and I need to integrate as much as I can. So it's okay, I don't want to of course forget my Western Armenian, but I want to like learn what they say. Even I was open about the fact to learn the Russian words that they mix in Armenian language, so that whenever I go to a shop, I want to buy something, I go to a doctor, I understand what they say at least, because this is the situation in Armenia and we can't blame anybody. So yeah, but like there were many challenges, like still now I sometimes have, because especially at work, whenever I have to call to Ovir or any governmental institution, this is the hardest thing for me, because I get stressed and I start mixing with Western Armenian. And so many times happens that the person
who talks to me, he doesn't understand what I say, and I just get nervous. I'm like, I've been 7 years in Armenia, and I can't explain to him what I want. But like, this is when I'm nervous. But like in general, no matter how much they say they don't understand you, honestly, it happens that people didn't understand me if I speak Western Armenian, but not all of them. Like, people who come from Gyumri, they all understand you. My roommate was Gyumretsi. She, like, whatever I say, she would be able to understand. She will be like, so your dialect is really close to mine, so no worries, I can understand everything you say. And if someone says that they don't understand you, they just don't want to put effort. So I understood that, like, from both sides, we need to put effort to understand each other. And right now, I'm like more of open to speak both together. Like, I really speak ArevMtavElavHayeren. Sometimes I say something and people will be like, yeah, this is not Eastern Armenian, but like, okay, you understand what I say, right? They will be like, yeah, so that we can use it. And it happens also that after 7 years, so many repats, diasporas are in Armenia. It's nice that even like Eastern Armenian speakers, they start learning Western Armenians. Even at work, they use expressions that I say. So many times I hear like they start like using what I say, which is kind of cool, you know? Like, we're more open about mixing, talking the languages. And this is my advice to everyone. Like, if you're moving to Armenia, yes, we don't want to like forget Western Armenians, but be open to learn Eastern Armenian, because wherever you go, you will be open to learn a new language. So don't say, oh my God, this is I speak also Armenian, why they don't understand me? No, learn the language and try to be open so that they become open, and you start also teaching them Western Armenian. That's what I did. Like, whenever I communicate with someone, I always try to teach them as well, you know? Thank you so much, I'm learning your language, but try also learn mine. So yeah, that was it. Like, this is all that I can say. That's wonderful. I think the problem from our end is sometimes we think that our integration is good enough for the people not to know this, but I've realized with my experience is that Armenians in Armenia can easily sniff out the the Westerners just from the way they try, the way they get nervous, and you're an example of how we should integrate, and the sentiment we should have of learning and adapting and integrating with what's there. At the same time, maybe we shouldn't be too harsh on ourselves when we're trying, because then you will get nervous and then we'll start to give away that we don't necessarily know it perfectly, because not everyone can be so well integrated or can learn the language so well. I mean, I've from the audience, I've heard Lara's Eastern dialect, and I think it's wonderful. She's mastered it. But for me, for example, I've been going to Armenia for years now, and I only have a ridiculous level of Eastern Armenian. But it's fine, Dzovag. I'm happy you got over the first hurdle when you moved to Armenia initially, and different situations. Everyone has a case, and everyone is going through something, and it's a daily thing. Sorry, I got sidetracked. Practice. So, Lynette, Lynette, actually, I pronounced your name wrong initially. Lynette, my question to you is that knowing that you speak Western Armenian, could you share your experience interacting with locals now that you're in Armenia? And did you face, and are you facing any language barriers? Yes, so hi again. So as Garo said, I'm from Montreal, so I speak Western Armenian. And before coming to Armenia for the very first time with Birthright, one of my main sources of anxiety, if I can say, was definitely the possible language barrier. My dad's side is actually from Iran, so I'm used to hearing Eastern Armenian because of that side of the family. So I wasn't too worried about understanding others, but I was more scared that they wouldn't understand me.
And to add to the stress, I have extremely severe food allergies, which is something that doesn't really exist in Armenia. So being able to communicate properly and clearly was really very vital for me and very important. So before coming, I went on Google Translate and tried to prepare a list of my allergies using terms that I thought they would understand in Armenian, and I also translated it into Russian in case they didn't understand me. And so when I got to Armenia about 8, 9 weeks ago, the first few days I was so anxious and I was trying way too hard to speak Eastern Armenian that not only did I confuse, myself, but I was also confusing other people around me. And that's probably why people would start answering me in English. I think because it was making everything clearer and easier. Um, but yeah, very quickly, locals started telling me that I should just speak the way that I speak and they would understand me. And obviously, that was a relief. My Armenian obviously isn't perfect, but so I learned that whenever you don't understand anything, there's no harm in asking questions. And the Armenians, the locals here, will not shy away either from asking you to clarify if ever there's something that they haven't understood. So yeah, it's been actually a pretty great experience. And obviously, as time goes by, you also kind of naturally and automatically start using Eastern Armenian words and expressions without trying. One of my job placements with Birthright was at a children's center. It was called Oran. It's in Yerevan. And so I would help teach kids English, and I would also help them with their homework, which was in Armenian. So that was a pretty big challenge. But the kids would also teach me expressions, and I would teach them a few Western Armenian sayings. So that was actually very, very fun. And maybe the last thing that I'll say is you also never quite feel out of place because you end up hearing a lot of Western Armenian in the streets or when you go to Lebanese Syrian restaurants. So you kind of always feel at home. Well, that's been my experience anyway. I'm happy to hear you're getting through that. Sorry, my brain is asleep to an extent I can't even explain. But it's not your first time going to Armenia, correct? It's my first time. Yeah. Oh wow. Yeah. So everything's still new. Yes. Beautiful. Okay, at this point, we're going to have a Q&A. More, it's more than a Q&A. It's also a moment for us to just give and take and share our experiences or share our tips and tricks. So who'd like to come up? Please raise your hands. I would like some of you to come up because I know you can have a great input to this conversation, but I'll leave it up to you. Speaking about the person I said has mastered the Eastern dialect, she's up here now. Lara Pairlus. Paylish Ժողովուրդ, Paylish says, բոլորիդ հայ. Good morning, everybody. Good morning. Yev Lyudmila. Did I pronounce your name right? Այո, Pairlus. ողջույն, բարև ձեզ։ So we can either. I wanted to speak about Sevan's point of view that he mentioned at the beginning of the conversation, but because it was an interesting one that could be up for debate sometimes, especially because of the fact that he mentioned some people should. The people who know a little bit of Western Armenian should decide to learn Eastern better first, and then if they want to switch, they could. But because I think it's a very interesting point of view that I hadn't heard of before. But before that, Lara, Lyudmila, do you want to share any of your experiences? Lyudmila, maybe you hearing Western Armenian for the first time, or Lara, how you overcame the challenges of learning the Eastern. So, moving to California actually.
I didn't have from Armenia. I didn't have any problem whatsoever learning the Western dialect because when I moved to Armenia to California, I was mainly in around people with Western dialect, Western Armenian. The point I want, or the question, it was the case that in Armenia they used to teach actually Western Armenian mainly because of our Western Armenian writers like Sian like Zorab, Zorab, or Mezzarens. And so when I came to California, I had no problem understanding of the Western dialect. I wonder if that's the case. That should be the case still in Armenia teaching, right? Do you guys know? There was some background noise, but did the panelists hear everything and can answer? The ones in I mean, I know from my daughter's schooling here that part of our Armenian curriculum was to study authors of Western Armenian heritage, like the ones that you mentioned, Ludmila, Siamanto, and others. Um, so, just a basic introduction to Western Armenian language dialect, I think, exists at least in some schools. I'm not sure if it's in the official state program across all public schools in Armenia. Um, yes, that's true. But in general, obviously, the language of the people here in Armenia is Eastern Armenian by far, and I have found through my experience that if someone does come with a purely Western dialect, like I came to Armenia when I moved to Armenia with a purely Western dialect, I also had this kind of principled attitude. Now I look back and with a little maybe smirk of my language is Western Armenian, and that's what I'm going to speak over here. And people will just need to understand me. I was just this kind of Mr. Principal type of attitude. Um, and when a friend of mine, I told a friend of mine that this is what I'm planning on doing. He said, Sevan, just and he was also of Western Armenian background. He said, Sevan, just wait. You can think whatever you want now. In 3 years, you're going to be speaking Eastern Armenian to everyone here. That's just the way it's going to be. And I'm like, wait, that's no. I'm Western Armenian is my language. That's what I'm going to bring. Lo and behold, without you even recognizing, slowly, things change. And now I do speak Eastern Armenian to my local colleagues and counterparts and so on, even though initially, maybe for a year, 2 years or so on, it was purely Western Armenian. And I think what's really mostly germane to this conversation is that when I had those conversations in my initial years here, I didn't have any feeling that people didn't understand me. I had full-on conversations either at work, so more technical conversations, or out on the streets. And I had no issue being understood or me understanding someone else. So I think that goes to the principle of you have the attitude of just being, open and just things automatically change like they did in my case. Yeah. Is this better? Yes, it is. I tried. Okay, sorry for that. I didn't realize. But if I may speak in Armenian, ինձ համար երկու լեզուները շատ կարևոր են, շատ գեղեցիկ են, լուսավոր են, երկու dialect-ն են, երկու ArevMtavElavHayeren էլ, ArevMtavElavHayeren էլ, ամին եթե հաշվի իրականում մեծարենց կարդալուց ես ամեն անգամ սիրահարվում եմ հայոց լեզվի վրա, ամեն անգամ մեծարենցից, եւ դա մեր ArevMtavElavHayerenն է, բայց օրինակ տղայիս ես ուղարկել եմ հայկական դպրոց Կալիֆոռնիայում, որտեղ որ ArevMtavElavHayerenն էին սովորում, նաեւ տանը համոզվել եմ, որ այսինքն անպայման տանը նաև ես սովորեցել եմ ArevMtavElavHayeren գրել, կարդալ եւ մի բան այստեղ կարեւոր է Sevan, որ ասացիք, ճիշտ է, երբ որ օրինակ 25 տարի ես Ամերիկայում եմ բնակվում, երբեք չեմ կարողացել ամերիկացուն հայերեն սովորացնել։
այնպես որ այն երկիր որ գնում ես դա պետք է ընդունես հաշվի առնելով որ երկուսն էլ մեր լեզուներն են երկուսն էլ շատ գեղեցիկ են Լյուդմիլա ուրախ եմ որ հայերենով շարունակեցի որովհետև ինձի անին Birthright-ն ալ խնդրեց որ եթե գնանք որովհետեւ հետաքրքրական մասը as խոսակցության as ռումին այն է որ ArevMtavElavHayeren եւ ArevMtavElavHayeren գնանք խոսել եթե Sevan գուզես as մասը շարունակենք հայերենով եւ եթե բան դիտավորեցնես Ես շատ համաձայն եմ Լյուդմիլային։ Իմիջիայլոց ես աստեղ տեխնիկալ խնդիր ունեմ։ Ինչ որ գոճակ կար ժամանակին, որ կսեղմեիդ, որ ցույց տաս, որ համաձայն ես մեկում ասած ինչ է։ microphone on off business Հա, այդ է, հա, լավ, հա ես քիչ մարաջ ուրիշ, ես երկու մատ կար, որ երբ որ մենք ադի bye bye անի լավ, Լյուդմիլա, ես պետք է ադի ուղղակի չգոխես մայկրոֆոնից գոճակը պետք է on-off ունի, 10 անգամ քու խոսած ժամանակը, որտեվ եւ ուրիշներով խոսած ժամանակն ալ որովհետև այն որ մեկը կգնայի երկուքին հարստությունը ըսկալ եւ քաղել այդ հրաշալի բան է իսկապես շատ հրաշալի է բայց ճանապարհը մինչեւ այդ կետը հասնենք ճանապարհը մինչեւ հոնասնենք եւ կարեւոր է կարծեմ որ մեկը բացը լա երբ որ մեկեն մույսը կնավարգե արևելյանեն արևմտյան կնավարգե բացը լա եւ պատրաստ լա այդ հնարավոր խոչընդոտներուն այդ ճանապարհին բայց destination-ը եթե մեր վերջագետ այն է որ երկուքը լավ խոսենք եւ հասկանանք եւ ըմփոշխնենք եւ վայելենք հարստությունը ադիգա արդեն նիրվանան է հայոց լեզվի նիրվանան է ադիգա ինձ համար էլ կարծում ես մեկը որ գրծած է դիրաբերել ArevMtavElavHayeren եւ ArevMtavElavHayeren եւ գնա ուզած վարգանին ասանք on off-ն էլ ինչպես որ մայկրոֆոնը գործեր օրնել բանկը արիստոկրատիկ բան կա մեջ ասանք գարձես մեկը հասած է ցանկի մեջ իր կակատը ասավ ցանկի ասենք self actualization-ի որ այլևս գնա նույնիսկ իր լեզվի ամեն մասերը դիրաբերել ադիգա միան իմ ավելցնել քսադերը հատ խոսին վրա եւ լավս So, Karlov Larain որ մեզի միացավ Լարա Paris-ինք երկրորդ պիցենք կուպատմություն մեկը պատմել որ հետաքրքրան է ինչպես կացիր Հայաստան ինչպես Բայց հիմա ես որ խոսիմ պիտի իսկական ArevMtavElavHayeren պիտի լա, որովհետև շատ կխառնեմ ես հաղթեն հոն ինձ համար խնդիր է։ Ես ընդհանրապես կանադայեն տեղափոխված եմ, շատերը գիտեն 17-18 տարի առաջ, հոս կանադա ծնված մեծած եմ եւ տեղափոխված եմ հոս ամուսինիս հետ Հայաստան։ So ինձի համար ես հայկական դպրոց չեմ կացած Կանադա քաղաքի մեջ գաբրեի որ Թորոնտոյին քիչ մեկ ժամ ավելի հեռու էր Համիլտոն քաղաքը եւ այդտեղ շաբաթօրյա դպրոց կար միան բավարար չէր որ կարողանամ դիրաբեդել լեզուն դան մեջը անշուշտ ամեն ինչը հայերենով էր որոշ շապով գրել կարդալ գիտեի բայց շատ աղքատ վիճակի մեջ էր իմ լեզվի գիտությունը եւ հոս ուրեմն արդեն եթե ArevMtavElavHayeren գխոսեինք դան մեջ բայց գդրուկ կամ գես գադար հոս հասա ինչպես կսեն կամ կակ վիճակի մեջ էի ես որ հոս տեղափոխվեցա որովհետեւ արդեն չէի դիրաբետել լեզուն այդքան լավ առավել եւս հիմա ArevMtavElavHayeren-ը եւ այն ժամանակ հիմա էլ գաթեր բայց այն ժամանակ շատ կխառնեին նախադասություններում մեջ ռուսերեն բառերը So ոչ թե միայն ArevMtavElavHayeren որ լավ չէի դիրաբետեր, լավ չէի հասկանար, առավել եւս ռուսերեն բառերն անգախառնեի մեջ, so հետ կարծես թե չինարեն գլստեի գոր առաջին դարին։ So կորձիս մեջը բավական աշխատիլը, երբ որ եկանք տեղափոխվեցանք, անմիջապես սկսա աշխատիլ։ Ադի բավականին ինձ օգնեց, որ համ շփվիմ դեղացի հայու հետ, համ համակերպվիմ ավելի ոչ թե հեշտությամբ կամ թյուրությամբ, բայց ավելի սահուն ցևով կամ օգնեց ինձի բավական եւ այն ժամանակ սփյուռքը հայերը քիչ էին so ստիպված էի ուզեի կամ չուզեի ArevMtavElavHayeren արդեն լա իմ ասենք
չունեի այդքան ընկերներ, որ շփվեմ եւ շարունակեմ արևմտահայերեն խոսիլը։ Քալով ասենք բարժությունը կամ խնդիրները արևելյան արևմտյան իմ խնդիրս եղավ որ at Sevana sa principled խնդիրը որ կա գար մեջս քիչմը որ ինչու համար ասենք ես պետք է ստիպված լամ փոխել իմ լեզվիս ասենք արդեն հազիվ գսորվեի որ կամ հազիվ սորված էի արևմտահայերենը հիմա արդեն արևելահայերենը ինչու պետք է եւ գեդը գար ինად եւ համարոտ գեդը գար մեջս բայց ինչպես բոլորին միշտ խորհուրդ կտամ եւ արդեն հնչվեցավ արդեն այսօր պետք է շատ ջգուն լաս եւ շատ պետք է այդ հնարավորություն ունենաս որ հասկանաս որ դու եկած ես այդպիսի երկիր որ իրենց մայր լեզուն արևելահայերենն է so քաս եւ ինչ որ թասավանդություն ունես որ պետք է անպայման սորվին արևմտահայերենը it's like me going to Peru եւ ստիպեմ իսպանացի մարդը խոսի հայերեն հաստատ չլրանանք so ես սկսա ավելի իմ բանս հոգեգանս փոխել եւ արդեն ինչպես Սևանն լսավ ինքնաբերաբար ուզես կամ չուզես արդեն կամած կդառնա որ թուն արևելահայերենը կսկսի դիրաբետել հիմա իմ խնդիրս հիմա ինչ է երբ որ ես վերադառնամ կանադա կամ լիբանան վերադառնամ ընտանիքիս մոտ իրենք կսեն որ կարծես հայաստանցի լեզու կխոսիս կոր արևելահայերեն կխոսիս կոր ինչ այդ արևելահայերեն չեմ խոսիլ կոր անքան խառնված եմ արևմտահայերեն եւ արևելահայերենս որ դեղացի հայը Հայաստանի մեջ ինձ գսե որ այ դու որտեղից ես եկել հա արդեն կիմանա իմ հնչում ես արդեն հնչում ես որ արդեն ես դեղացի հայ չեմ բայց արդեն եմ այլևս իսկ երբ որ կանադա լիբանան կամ այլ ուրիշ երկրներ եմ այդպես նույնպես կսեմ որ կարծես հայաստանցի ես իսկապես ես ArevMtavElav եմ որովհետեւ չեմ գիտեր ինչի կպատկանին բայց այսինքն ես կոհեմ ինչպես որ կամ որովհետեւ գիտեմ որ կանադա մնացածը լայ հաստատ իմ լեզուս ասքան լավ դիրապետած չէ լար հայերենը եւ հիմա ինձ կարեւոր չէ օրինակ մեկ ինձ է պետք է պահպանենք արևմտյանը կամ արևելյանը ինձ կարեւոր է քոնե ես հայերենը ավելի լավ դիրապետած եմ ադի իմ տեսանկյունս է իմ փորձառությունս ելնելով ասքայնա շնորհակալություն Ne, ad վերջին խոսքից վրան ալ վերջապես դե մեկը հայերեն գիտե ինչու սա Սևանը սկիզբս ավ հայերեն արդեն բազն է մեկ հատ քրել գարտալ գիտեսն է արդեն կամ խոսիլ գիտեսն է dialect սորվիլն է այսօր շատ մարդիկ գնան ամերիկյան accent-ն երթալ բան անգլիական եւ vice versa այսինքն այդ բարակային մասնավոր բան չէ ադոր ես համաձայն եմ որ վերջապես դե մեկը հայերեն գիտնա այսինքն մեր priority-ն մեր առաջին խոչընդոտը այդ հայերեն սորվեցնելն է այդ կետ արդեն թյուրին է անպայման արևմտահայերենը ու ես փառք կուտամ որ օրինակ այս արիթը ունեցա ես որ կարողանամ հոստեղափոխվին եւ նույնիսկ եթե խառնշփորթը իմ լեզուս ասենք բայց քոնե գիտեմ որ հոստը լալով ես կարողացա ադիգա քոնե որոշ չափով պահպանել եւ քոյադեվել իբրև հայ ես չեմ գիտեր ինչքանով քոյադեված կլա եթե կանադա մնացած էլի մանավանդ որ ես քաղուտ եմ եկած է որ հայությունը այդքան շատ չէր so ինձի համար ավել ես ուրիշ ցև գնայեմ ոչ թե պետք է ինչ որ յուրահատուկ պահեմ արևմտյանը կամ արևելյան այլ պարզապես ուրախ եմ որ քոնե ես ավելի զարգացուցի այս լեզուն որ ընդհանրապես չունեի այդ հիմքը սկիզբեն շատ ճիշտ է եւ հիմա էլ խնդալով գնայեմ որ հուսամ կանադահայ աղջիկները սենյակի մեջ շատ չառնվեցան այդ նյութի վրա բայց եթե բանն խանտավարվին Հայաստան դիտ փոխադրվին գարձեմ as Ռումենիա Lynette կարծիքդ ինչ է շատ ճիշտ է ասածը որ արևմտյան արևելահայերեն like at some point բարձ պետք է հայերեն խոսենք եւ հետո եթե accent ունիս արևելյան well good for you եւ եթե չունիս կսորվիս եւ you can easily coexist from what I've seen so yeah Ադի ասած ուրեմն մեկը դարձում ունիմ հատկապես բիլլա ասենք Dzovagi Sevani եւ լարայ որ հիմա դու ասենք as you've morphed into us guess alchайлებს ծեր հայերեն արեմդյան երթա արևելյան երթա ArevMtavElavHayeren գլա ինչպես կսկակ այլևս այսօրուն ասենք արեմդահայ թիմած դեսակու գվարվին գոր կամ արևելահային թիմած դեսակը գլագոր ինչ է սեր զգացմունքը ինչ կսկակ ինչպես է օրինակ մենք երբ որ Ֆրանսիա երթա մեկ է ֆրանսերեն գիտե խոսիլ
Հազի որ թիմացին սկա որ dialect-ն փամ off կա լման դարբեր գնային իրեն դուք at բանը գսկակ ցերանտե Ես սկսեմ իրականը եղել է հետսադանք երբ որս ինչպես որս ես 7 տարի արդեն հիմա Հայաստան եմ բայց 5 տարի առաջ երբ եղբայրս եկավ ինքը դեռ նոր էր ու ընդհանրապես Հայաստան չէր եղած դունը խոսիմ որ հետո գսե որ ծով գսես նույն ծովագը չես գիտար որ արևմտահայերեն չեմ խոսի որ շատ адамներ արևելյան հայերեն mix կնեմ եւ այլն քիչ մինչ դարօրինակ էր որ եղբայրս ինձ ադանքս է բայց ասի դե ես եղավ ինձ այսքան ժամանակ խոս կապրիմ ու շատ բարձ է որ իմ հայրենս լա երկուքը իրար հետ խառնված ու եղել է որ մամայիս բաբայիս հետ խոսած ժամանակ բամը գսեմ մամաս կնա ինձ ինչ կնշանակի ադիգա քիչ մը դարօրինակ կսկաս որ քու մամատ քեզի չի հասկնա օրինակ բայց հետո իրենք արդեն դրամաբանելով կհասկանան որ ինչպես եթե ես Սուրիա էի շատ ժամանակ արաբերեն բարեր գխառնեի առանց նկատելուս, որ իրենք ալ երբ որ հետս կխոսին արաբերեն բան մգսեն ես կսկամ որ այլևս տարօրինակ, ադի բարձ է այսինքն ինչպես ասեմ I don't take it personally, որովհետև արդեն եղավ ինձ այսքան ժամանակ խոս կապրիմ ու ցանկացած մարդ ուր երթա adapt կստիպի լա այն երկրի մեջ որ ինքը է Նաև ասենք նույն բարակային եթե ասենք արևելահայի հետ խոսիմ եղել է որ իրենք նաև ասենք տաքսի վարորդներն ալ չնայած ես իրոք ինչպես որ ասի իրականեն գրնամ արևելահայերեն ալ խոսիմ ու եւ ռուսերեն ալ բարերը օգտագործելով արդեն վարդանն որ կա գսեր նորենս տեսա հոսեի գսեր ինչքան գրնամ ռուսերեն բարերը օգտագործեմ բայց եղել է որ ինձ իքսե բայց դուք Հայաստանից եք հաստատ դուք Հայաստանից եք այդպես հարցեր կհարցնեն հետո դարօրինակ է քիչ բայց ես այլևս գարնեմ as an advantage որ յուրահատուկ կհամարվի ու մարդկանց հետ կսկսես conversation անել այսինքն իմ համար Հայաստանի մեջ եղել է այնպես որ քանի որ ես երկուքը իրար հետ կխառնեմ ուրեմն ես միշտ ունենամ միջոց որ մարդու հետ conversation սկսեմ առաջի հարցով դուք որտեղից եք ինչ եք արդեն կսկսես ծանոթանալ մարդուն հետ չեմ թե friendship կստեղծես եւ այլն So ինձ համար անանք փիս չեմ հաշվեր թեկուս որ մարդիկ ասենք երբեմն դարօրինակ կնային քեզի բայց կնշանակի որ դու դարբեր ես ու իրենց մոտ հadoop բամը գցկես գիտար հadoop տպավորություն մգցկես ու կարծելով այսքան ասենք լիբանանահայ ու սուրիահայ որ Հայաստան ուքան որ եւ այսքան ասենք չեմ գիտեր բացվեր են լիբանանահայ սուրիական բիզնեսներ այլևս մարդիկ առաջվա բեժ չեն շատ ավելի ընդունակ եմ որ մենք իրար ընդունենք ու հասկանանք որ երկու լեզուներն ալ կան ցեզի խնդալիք բան բիցեմ so weekend-ին ես երբեմն 10 կուդամ անգլերեն արևելահայ բզդիկներուն ու եղել է բահիտակ ես արևմտահայերեն հերերնի խոսեր եմ ու այս բզդիկները ընդհանրապես չեն լսած արևմտահայերեն երեսիս կնային այս աղջիկը ինչ կխոսի որ հետո իրենց մեկը գրնալալ դրամապան ու հասկանա ինչ ասել ուզեմ ու այդ ժամանակ ես իրենց բացատրել եմ գիտեք չէ Սուրիայում կա ուրիշ երկիր մենք արևմտահայերեն կխոսենք ու այս բզդիկները սկսած են հա միս ծովագ այսպես կսե կամ չեմ գիտեր ինչ ու իրենք ալ ընդունակ են այսինքն մեր քալոբալ Հայաստան թեգուս իրենց անձանոթ է գսկսին ընդունիլ որ դու կալ դարբեր եք ու գսկսին իրենք ալ ուզեն սորվի Կարևոր նյութեր ինչ այդ բացի նոր սերունդն ալ ծեվում indirectly որ մենք ասենք ավելի շուտ որ կացինք 10 տարի առաջ կամ 15 տարի առաջ առաջին անգամ լալով որ ինչպես է լարանք սեր որ սկիզբը երբ որ ինքը այլևս տեղափոխվեցավ at մոդեցումը չի գար at ծեվում acceptance open mindedness-ը գնալ չի գար ոչ թե որովհետև չէին ուզեր որովհետև չէին հասկնալ որ ցուն ալ ծեվում քու ուսուցչությամբ այդ կբադրասես որ ալ ծեվում եկող սերունդը Հայաստանի մեջ որպես ավելի ընդունակ լան ինչպես որ թունս իր եւ հետաքրքրան է Այո, եւ իրանք իրականեն իրենք գիտեն, որ ես կխոսեմ տարբեր լեզուներ եւ մեջերն են, որ իմ հայերենս իրենց մեկը տարբերի, ու եթե ես բառմգա չեմ հասկանալ, իրենք կսկսեն ինձ բացատրել ինչ է, ու ասոնք ընդամենը 4-5 տարեկան բզդիկներ են։ Ու ես գիտեմ իրենք որ դու երթան, իրենց մամային գսեն, մի Ձովագ այսպես բանը սա մեզի, որովհետեւ ես նաեւ երբ որ նկատեցի ադիգա, ասի ինչու չէ որ հասկանան որ իրենց ուսուցչուհին արևմտահայ է, իրենք հասկանան որ գա բամը որ գոչվի արևմտահայերեն, բացի արևելահայերեն։ Ադի շատ կարևոր է իրականը։ Շատ ճիշտ եւ
Ձովակ միան ասենք չեմ ուզում point out տնել, բայց արդեն ArevMtavElavHayeren շատ հստակ է լավ հիմա Այո, նրանք չսիր իրանք իրոք իրական արդեն էսի այո, բարի եկանք արգանուխ արդեն ArevMtavElavHayeren so լավ է սիր ճիշտ։ Խոշ է Sevan Lara ծեր գարձիկը իմ արդյունի սուրա որ ինչ է սկացումը երբ որ սկաց դիմացինը ծևում ոչ արևմտահայ իբր գնայորքից ոչ արևելահայ գնայոր որովհետև այլևս ինքը զվարեր է Ըստ Սևան ինքը իր տեսանկյունն ունի ինձ համար շատ հետաքրքիր է որ հիմա սկսած եմ շատ նեղանալ իմ սպյուրքահայ ընկերներիս վրա ավելի որովհետև սկսին օրինակ ինչ որ կոմենտներ որ դու մեր հայրեն այլևս լավ չես խոսիր կամ ճիշտ չես խոսիր որ արդեն ես կսկսեմ ինչ որ կամ եթե մեսրոբյան դարերով չեմ քրեր ասենք նամակ կամ փամը որտեվ սորված եմ արևելյան ավելի արդեն իրենք այդ կոմենտները կնին եւ սկիզբը շատ կնեղանայի բայց համաձայն եմ ես Ձովագին հետ կարծեմ այդտեղ շատ կարևոր է որ թուն նախ թուն ինքնությունը լավ հասկանաս տիրապետես եւ քողնակությունը սկաս թուն քու վրա որ ատկե յետ կա արդեն թուն երբ որ քեզի ընդունիս ինչպես որ գաս քու ունեցած լեզվովը մնացածի պատասխաններուն արդեն ուրիշ ցևով կպատասխանես հիմա օրինակ իմ դեղացի գործընկերներս կամ իմ վարչության աշխատակազմի անդամներս ընդհակառակը իրենք շատ բարեխիղճ ցևով կմոտենան որ հիմա ինձ հետ խոսելով եւ ինձ միշտ կսեն լարան երբ որ ասան գսե ինչ հաճելի է աս լեզվով լսելը գսկաս որ դեղացի հայնալ ավելի հաճույք կստանա որ եւ իրենք կսեն շատ սիրուն ցայն գա արևմտահայերեն լսելը so ես այլևս երբ որ իմ գործընկերներիս հետ խոսիմ չանք կթափեմ որ արևելյան չխոսիմ այլ իմ սորված արևմտյանը խոսիմ ու իրենք գսեն որ կհասկանան իրենք իմ լեզուս եւ ես պետք չունիմ փոխել որ ուրիշին քողնակություն պատճառեմ կամ փոխեմ ես իմ ինքնությունս որ ինչ որ ուրիշին ուրախացնեմ ասենք նույնիսկ սպյուրքի մեջ որ երթամ եւ հանգարձակի ասենք արևելյան բարեր դուրս եկան այլևս ված չեմ սկար քեզ չեմ սկար որ ասիկա it's me this is who I am right now this is how it is ու եթե չեն ընդունիր կամ ասենք պիտի փոխեն կամ ինչ որ կամ ծիծաղով պատասխան տան I don't know առաջ կնեղանայի հիմա այլևս ուրիշ ցևով կընդունիմ որ that's the way they are ու մինչև որ իրենք իմ աշխիս մեջ մտնեն պիտի չի հասնեն ես ինչ ճամփա քաշած եմ որ հոս հասնեմ եւ վատ բան չկա that kind of thing and it's a matter of attitude hasar it's a matter of how you see yourself how what your self-worth and your self-value is ու ադոր համապատասխան այլևս թուն չես այդքան նեղվիր կամ սիրտը չայրիր որ մեկը քեզի ինչ որ ժխտական կամ բացասական կոմենտ մտվավ ընդհակառակը համաձայն եմ Ձովագին հետ որ you have an advantage եւ ադիկա պիտի քնահատես թուն քեզ Lara շատ սիրեցի սազը դեվատ մասը որ սիր աչքը դիրենք պետք է մտնեն արդեն ասի որ mic drop moment էր Լարային գոմեն այրեց ցկեց քալեց mic drop sign is այստեղ որ mic drop-ը sign-ը boom ախ շատ սիրեցի եւ շատ ճիշտ է սեո մնալ ճիշտ է self-worth վերջապես լեզու սորվին ալ թիմացին հարկել ես կիսու բայց դե մգա որ tune you can command someone to earn your respect Yeah, and որովհետև vice ոչ versa մեկը չենք գիտեր մարդը ինչ կյանք եւ ինչ ճամփա անցած է։ Ես այդպես եղավ, երբ որ դեղափոխվեցա, ես իսկապես, okay, լսած ես որ Արցախյան պատերազմ եղած է, լսած ես որ երկրաշարժ եղած է, համայնավարությունը, բայց you don't really feel ինչ մարդը դեղացին, ինչ ապրած է հասա, մինչեւ որ իրենց մաշկի մեջ իրենց չշփվիս, չես կնար քնահատել, այսինքն բարերով միայն չէ, այլ իսկապես քնահատել իրենց ապրած ճանապարհը։ Նույնպես օրինակ մարդ պիտի չի հասկանա թուն ինչ ճամփա անցած ես, ինչ փորձանք է կամ խնդիրները hardship-ներ անցած ես, որ հոս հասնես, so չես կնար մեղադրել թիմացին, եւ այդ toxic այդ վիճակով արդեն դուրս գալու համար you kind of just accept people with their attitude and as long as you appreciate your journey what you've gone through արդեն ուրիշ ցևով կսկսես արդեն դեսանգինով նայել ամեն ինչը կոմենտները արտահայտությունները նույնիսկ քննադատանքները ախ անամ ախ լավսիր ամեն շատ լավսիր մերսի Lara Sevan քու գարս գդալ ուզեմ լսել հետաքրքրական
Garo at pan ինչ էր at խոսքը այրեց ցկեց mic drop եւ այլն կփորձեի որ հետեւի լացեմ Քիչ մարակ էր, բան այրեցկեց, այսին իրենք աչքից թողմտնեն։ Yalla։ երբ որ 30 40 50-ական 60-ականներուն երբ որ մեծ քանակով ասեն տասնյակ հազարներով թուրքեր Հայաստան տեղափոխվեցան բավական բան կար cultural եւ լեզվի clash կար եւ ընդհանրապես խորհրդոր խորքը նաեւ յանքի պայմաններու դժվարություններն էին խորհրդային Հայաստանի հատկապես այդ տարիներուն եւ որոշ բան կար որոշ թիմադրություն կար որոշ resistance կար այդ պատմությունը գիտենք բարեբախտաբար այսօր երբ որ ասենք արմատահայերեն խոսող Հայաստան ներկախտողներ կան Հայաստանի ընդհանրապես պայմանները ավելի դարբեր են քան ինչ որ էր 70 տարի առաջ սովետական ժամանակներուն որը լավ բան է որտեղ այդ exposure-ը իրարու այդ exposure-ը շատ կարևոր է շատ առողջ է եւ որոշ պատնեշներ ասենք փլուզվին եւ մարդիկ իրար հասկանան հիմա իմ բարակայից երբ որ ես առաջին օրը որ հոսեի կամ մինչև այսօր երբ որ վերանսպանամ անգախ անգետ կփորձեմ արևելահայերեն խոսիլ կամ արևելահայերեն գխոսիմ շեշտեն հայտնի է եւ առաջին հարցում այդ է որ որտեղից ես եւ բնական հարց է որը պետք է խոսենք իրար հետ պետք է խոսենք եւ պետք է հասկանանք եւ պետք է հանկիստ է բացել լանք թե որտեղից ես եւ բարեբախտաբար իմ բարակայից ես երբեք չեմ հանդիպած այդ դժգամակության որ ինչու հոսես ինչու եկած ես թուն մենք ճիշտ սխալ իրենք այս զադուղությունը ես երբեք չեմ հասկացած ուղղակի իմ թեմս ես չեմ հասկացած այդ որոնց համար շատ բախտավոր եմ եւ ուրախ եմ հետապար իմ ասենք իմ վերջին 15 տարվա Հայաստան բնակելու փորձս այս առումով շատ սահուն եղած է շատ հանգիստ եղած է ասենք ոչ թե որ ուրիշ առումներով բարդ եղած է շատ հանգիստ ընդհանրապես քալազին առաջ եւ երբ որ անգերական շրջանակ սկսա գազմել Հայաստանի մեջ ունիմ թուրքեր նեղածներու շրջանակ որոնց հետ արևելահայերեն խոսիմ դեղացի ինգեներ որոնց շատ հանգիստ արևելահայերեն խոսիմ եւ այդ մեգեն մույսը անցնել լեզուներու այդ ջգունություն ունենալը շատ կարևոր է եւ այդ իմ նախնական այդ principle-ը սկզբունքս արևմտահայերի հետ խոսիմ ադի մեկ կողմ տնել եւ հանկիստ մեգեն մույսը անցնել լավ ծառայած է ինձ շատ լավ ծառայած է եւ դոր համար ոյ մեկ ձուրնայիլ թուն օվես ինչ կխոսիս ես չեմ ունեցած հետո չեմ կներ օրինակներ տալ պատասխանական օրինակներ տալ հետաքրքրական է նաև լեզվի իմաստով ես երբ որ եկա ասի արևմտահայերեն խոսի աշխարհագիստներով շատ արևմտահայերեն խոսի եւ այդ էր իմ լեզուս որտեվ այդ գիտեի հիմնականորեն խոսիլ հիմա իմ աշխատակիցներով հետ անշուշտ դարիներ անցած են արևելահայերեն խոսին բայց երբ որ հանդիպիմ նախկին աշխատակիցներս մեկուն փողոց եթե հանդիպիմ իրենց անկիտակցաբար իմ լեզուս իրենց հետ իդ կդառնա արևմտահայերենի որը նաև ցույց կտա որ այսինքն հակառակ որ նույն լեզուն է բայց նաև ուղեղին համար դարբեր լեզու է եւ շատ հետաքրքրական է թե ինչպես նույնիսկ հայերենի մեջ switch մգա մեգեն մույսը եւ որոշ մարդուց հետ գգաբես արևմտահայերեն խոսիլը որոշ մարդուց հետ գգաբես արևելահայերեն խոսիլը առանց գիտակցելու այդ ալ կնալ հետաքրքրական է լսողներուն համար կլաբի մեջ Ես հարց ունեմ Սևան ձեր խոսքից հետևելով ասացիք որ երբ որ հանդիպում եք հին ծանոթների միանգամից փոխվում է լեզուն գիտենք որ լեզուն մտածելակերպ է ասենք դուք զգացել եք ձեր ինչ որ perceptions are changed հա ինչ որ բաներ տեսանկյուններ փոխված է ձեր կյանքում լեզուն սովորելուց հետո կամ լեզուն փոխելուց հետո կամ այդտեղ ապրելուց հետո շատ բաներ փոխված են բայց ոչ լեզվի պատճառով այլ հոս ապրելու պատճառով
հոսալալու գենցաղի շաղվելու պատճառով մտածելակերպ հորիզոնալ ընդլայնել վստահ իսկ որ լեզվի պատճառով մտածելակերպ փոխվի ես դա երբեք չեմ հասկացել Փախտավորներն ալ եղել է, սա Սևան, որ այդ գսես որ այդ դժվարություն չես հանդիպած։ Ես օրինակ ես որ գանտիպեի, ես գադագով գանեի կամ խնդուկով գանեի, որովհետեւ շատ չնայեմ այդ հարցում որ որտեղից ես եւ այլն։ Ինձ բանի վես ու կար կոմպլիմենտիվ ու կար, գիտես I'm exotic, որ գսեն այդ բարակային։ Բայց հա, այմ ալ դարբեր փորձառություն կա։ Այմ արտամար դարբեր, այմ արտու մոդեցում դարբեր, այմ արտալ դարբեր ծավալ գանի, մարդիկ կնեղվին մարդիկ կուրախանան, մարդիկ գարնվին գցքեն գերտան, բայց վերջապես ադի չեն գուզեր, լա չեն գուզեր մարդիկ ասենք հուսախապլան եւ ասեն խալաս գպավե այլևս ես biçi թիմատրեմ բիդի մտիկությունեմ զզվեցա ասիմ երգիրս չէ քու երգիրդե պետք է երտաս պետք է փորձես պետք է շավիս եւ պետք է ինտիմատրես այսինքն մենք դգարած չենք եթե մեկ խոսքեն բիտնեինք անանգեն է ինչ գիտնամ գրուպանի մեկ գլուխ չենք audience-ն մեկը գա որ գուզելնել կներեք եթե լման հայերեն դարինք ասիգալ ցեզի early morning կամ late evening բան եղավ Armenian conversation որովհետեւ ագանչին դա լեցվի եթե գուզեք կալ վեր հարցում ասել կամ միլա հարցում ունիս Արծուր Չէ, ուղղակի ուզում էին Իվանն ասեի, կարող ես չգիտեմ ձեր փորձը ինչպես ա եղել բացասական Հայաստանում, բայց ես որպես Հայաստանում ծնված մեծացած եւ հիմա էլ վերադառնալու եմ արդեն Հայաստան, մոտակա 1-2 տարիներում հիմնական ես ինքս այնքան հատուկ այդ վերադարձողներին կամ գնացողներին Հայաստան, որոնք երբեք չեն ապրել Հայաստանում, չեն ծնվել Հայաստան, բայց հիմա ապրում են Հայաստան, ես որպես հայ մեծ շնորհակալություն եմ հայտնում եւ շատ ուրախ եմ ձեր քաջության համար, ձեր հայրենասիրության համար եւ կարեւոր չի ստիպված եք գնացել թե ձեր ցանկությամբ։ Ես ուրախ եմ, որ այդտեղ եք եւ մենք մեկ ազգ ենք, մեկն ենք ու երբ որ Հայաստան եմ, ասենք, միշտ գնացել որպես տուրիստ հուշանվերներ, ինչ որ բաներ գնելու համար վերնիսաժ կամ չգիտեմ խանութներ գնալուց ես արևմտահայց հետ վերադարձածից կամ եկածից եմ նախընտրել գնեմ, որովհետև ցանկանում եմ որ մնան, որովհետև ցանկանում եմ որ իրենք հաջողվեն Հայաստանում։ Այդքանը։ Գազեմ as panelistին մեր as panelistի մեջ մեկը չկա որ պիտի հագարագես է համաձայն ենք գազեմ փորովս ալ ասածի եւ շնորհակալ ենք կոնե ես չեմ կացած բայց գազեմ որ մնացածը համաձայն են ապա հիմա բանը եկա որ ես Հայաստան չեմ սխնի եկա գտնյա մակուրայրենով Ժամանակն է հոս քալու կարո ջան բիդլա Վերջը ադի բիդլա ուրիշ ճարչի գա այսինքն ձերությունից երդասարտությունից ուրտե բնանցնենք չէ համաձայն չեմ որ մարդիկ միան ձերության մտածեն պետք է հիմա այս ժամանակը դալու Հայաստանի միան այ մարդ իր անձնական բարականները վերջացնե որ այդ մեծ քայլարն է միջկյանքի պահիմաններն ալ վերջապես դժբախտաբար Հրայր ջան ինչպես ես բայելույս կամ ուր որ ես հայտնի չէ Բարի երեգո Արիգուն տեսեք Բարիգուն գներեք ես Իրիգունը միացա եւ դեղյակ չեմ ինչ խոսեիք բայց աս նույնը միշտ ինձի համար հարց եղած է քանի որ իբրսպյուրքահայ այսինքն գիտենք կհասկանանք արևելյան եւ արևմտյան դարբերությունը եւ երկրին հավաքային մասին ինչպես կրնանք լուծել աս դարբերությունը որովհետև այո արևմտյան հայերենը ասենք ինչպես կսեն փոխվեցավ երբ որ քաղցեցին հայերը ազատվեցան ասենք Թուրքիայեն ադվորպերը եւ ստիպված եղան իրենց իր քաղաքներուն փարփարը գործընծնել եւ մեկ լեզվով սորվիլ ադա եղավ արևմտյա հայերեն ասենք իմ
մեծ մայրերս, մեծ հայրերս գիլիգյո մասը զատ պարպարները ունեցած են Մարաշի կամ այն տեպի գոմերեն եւ այդ պարպարները գործունվեցան պատմության մեջ։ Հիմա արևմտյան հայերեն գխոսինք, ուրեմն հիմա տարբերությունը կա Հայաստանի մեջ կամ Սփյուռքի մեջ, արդյոք դժվարություն է աս իրար հասկանալ, որտեվ ըսկացած եմ տարբերության նույնիսկ թարգմանելու տարբերությունը արդյոք դերմը պետք է հասնենք, որ միացնենք եւ մեկ լեզու ունենանք, մեկ կրություն ունենանք, ապակային մտածելով Ասի զորավոր արծում էր, ով որ բասխանե, թող բասխանե, բայց ես չեմ նվա։ Ինձ համար ավելի լավ է պահպանենք երկուսն էլ մեր ազգային հարստությունն է։ այո, կհասկանամ հարստություն է, մեր պատմությունն է, բայց երկրին համար ինչն է լավությունը։ Ես հաշվառած եմ, բայց ծանր նյութ մնե, բայց ծևով պետք է լուծվի, չեմ գիտեր ինչ է լուծումը։ Երկրին համար երկրի ուղղությունը շատ հստակ է, որ արևելահայերենով է եւ այսինքն արևմտահայերենը պահպանված է դուրս որոշ օջախներու մեջ այս է, իսկ հիմա պետությունը իբրև պետություն ունի բարտավորություն, արևմտահայերենը իբրև լեզվական հարստություն եւ ազգային իբրև մշակութային քանց այդ նաեւ պահպանելու բարտավորություն ունի, ես կսեի ամայնման ունի, բայց այդ չի նշանակել, որ երկրի լեզուն լա արևմտահայերեն կամ երկուքը հավասար ալան երկրի լեզուն, որը կորզնականորեն երկրի լեզուն, պաշտոնական լեզուն, քրված լեզուն արևելահայերենն է, բայց արևմտահայերեն պահպանել նաև իբրև պետական առաքելություն, ես այդ կընդունեմ, ինչպես որ մխիթարյանները պահպանած են հայերեն լեզվով ստեղծագործելու մշակույթը, պետք է նաև այդ Հայաստանի մեջ այդ ես կարծեմ պետական առաքելություն պետք է լա, բայց սովորական խոսակցական լեզուն այս եւ կորզնական պաշտոնական լեզուն արևելահայերենն է, ես չեմ տեսնել ոչ մեկ փոփոխություն։ Sevan, ներողություն, բայց ես կարծեցի, որ արևմտահայերեն ավելի մոդ է քրափար։ Այդ արդեն բանն է, այդ արդեն ավելի քիդական մոտեցումն է լեզվին, թե որն է ավելի մոտ պատմականին, հիմա այսօր զուտ կորզնական իմաստով լեզում որ գա արևելահայերենն է, ուրեմն ոչ թե երկու լեզուներու արժեքի փախտականն է կարևորը այստեղ, որքան որ այսօր կորզնական, որ նույնիսկ անգլերեն ուր կա, Old English-ն կա, Old English-ը շատ տարբերություններ ունի այսօրվա անգլերեն, բայց հետո խոսակցական կորածական լեզուն դարիներով եւ տասնամյակներով թարերու ընթացքին իր հոլովույթը կապրի։ Հա, բայց այս նույն բանը չէ, որը that happened over centuries. Kides like languages evolve, like pan արևմտահայերեն, արևելահայերեն երկու different dialect է, այսինքն Գարո, ես գիտեմ, որ դու գիտես, որ pan Իտալիա ապրեցար չէ, շատ dialect կա հոնդեղը, կապրեզ, չեմ գիտեր ինչ, բավական գա, եւ հասկանալի չէ, եթե իտալերեն, okay, you're flashing, հա, ես կապրեզը չեմ հասկանար, լրիվ, եւ like իտալերեն գիտեմ, բայց եւ ասպաները like the dialect in հայերեն կամ իտալերեն գաբ չունի ժամով, այսինքն old English or for new English, it's not a direct comparison, գիտես, actually also Italian is a curated language, so that's different also, բայց միայն երկու not լեզու, dialect այդքան շատ դարբեր չէ, I mean այդքան
تجوار چه و یرگروک سورڤինգ այսինքն okay հիմա Երևան գաբրիմ ես ArevMtavElavHayeren գոսիմ եւ գսեն oh yeah սովորական like նման է I'm just like okay չէ նման նման չէ ասփարը կորզադեն հոստեղը like shipping to meet I didn't know what the hell that meant and I thought that someone was trying to say they want to rub me I'm like okay like այսինքն թող շփեինզի երբ շփվինք ասավ and I was insulted այսինքն I'm just like no հաջի սերչիտնես վրաս they looked at me confused yes I'll chikitsa in Shirav so it was a funny pun interaction but pavagan darpere but darperetune vor sorvis atkan tujvar check this like Yerevan Ադիգաչեն Gabrim versus hang on Harar Yerevan Gabrim versus Yerevan Abrumem atkan tujvar che vor sorving այո կհասկանանք իրար, բայց ասենք ինձի համար որ քիչ մը դգար է ասեմ իմ հայրենս, բայց քրել գարտալը երբ որ գսորվիս քրությունը, քերականությունը, դարերը նույնը չեն ինձի համար շատ դժվարություն ունենամ եւ դեռ մը գահասին որ կգարձեմ որ սխալ է ըրածս որտեվ նույնիսկ մագանունից կրված ծևը դարբեր է եւ գնայեմ Հայաստանի մեջ կրված ծևերը դարբեր են բայց ասելիքս այդ չէ որ այո հասկանալի է ամեն երկիր դարբեր շրջաններ իր դարբեր dialect-ները, փարփարները ունի մենք գործընծուցիկ այդ ամենը ցեղասպանության դարիներուն եւ սպյուրքին մեջ զդեցինք ամեն ինչ որ մեկ լեզու ունենանք հիմա այդ լեզուն ապիտի գործընծնենք սպյուրքի մեջ քանի որ ասենք Western Armenian is a threatened to be extinct ադակ կսեպվի պիտի գործընծնենք Western Armenian-ը եթե չի բահենք բայց դերմը գուքա որ okay ներքախտ կլա թեպի Հայաստան կանք արդյոք ինչը պիտի լա աբական հայկական լեզուն հիմա կվնե փոխվի որ մեկ լեզու մեկ քրություն ունենանք որ ավելի զորավոր ասկլանք որ տարբերությունը ելլե մեջերնես Harar կամ ինչ ինչ գաբունի մեգլեզու զորավորության չեմ հասկանում որ այսինքն քերականությունը դարերը հնչումը ադամենը նույնը պետք է լավ որ իրար լավ հասկանանք ինչպես ցունսիր դարբեր բարեր դարբեր դեղեր գործածվի այդ մեկ ծևով է բայց երբ որ քրությունն անունը չէ դարբեր ասենք կրնանք թարգմանել կամ առնվել ադիգա ելնե Մեկ դակ միամ որովհետեւ ալ քիչ մնա թեմայի մեջ մնանք հետաքրքրան հարցում է հրար համաձայն եմ որ պետք է ցեով մեր ասկի աբակայի լեզվական կետնի վրա ջարերը գտնվին մանավանդ որ ասենք ArevMtavElavHayeren վտանգի մեջ է եւ այլն կամ ասենք դարբերությունները քիչ մը դժվարություններ բաժանեն որ մարդոց ինչպես որ այսօր լսեցինք չեմ գիտեր թե լսեցիր խոսակցության սկիզբը բայց քիչ մը թեմայա դուրս է որովհետեւ այսօրվա նյութը հատկապես խոսում է mixing Eastern and Western Armenian հիմա ներկայիս ուր որոնք աշխարհի մեջ բայց հատկապես նաև Հայաստանի մեջ so գուզեմ այդ բաբելի մեջ մնա conversation-ը իմ մադլինը որ գսեր որ բարերգա որ գշվարեցնե կամ ասենք մենք դարբեր գործենք օրինակ այլոց Հայաստան երթամն է չեմ գնար իմ մսած իմ քիծած ծևսել ցույց դալ գսեմ հիմա ArevMtavElavHayerenով ուրիշ ծև գսենք Հայաստանան ուրիշ բան գասկնան եւ ես չեմ ուզեր հատի գասկնան məsələn so Məsələn հասկացավ Ապեց on top of that գարո երբ մեգուն հետ գխոսիմ գսե ինձի օ քո հայրենը շատ լավ է որ ես ալ գսեմ որ հայրենս դգար է գիտես ArevMtavElavHayeren չեմ like լավ չեմ գիտեր չէ նման է վերջում ուրիշ հետ գհոսիմ եւ հարցնե
Hayes, I think in Hayden Kides. Hayden Gohosim yet had. I'm like, yeah, ArevMtavElavHayeren Gohosim Kides, like Kodsev Hayden Shem Kider. So even like Martu different experience in him Kides. I think in Mega gese o Shadlov Gohosis Muisa gese like vor chigana haskanal inzi. So yasal chim haskanar inchu asang dar pere like megun inch for megara inzi gese kides. Midvarvis boxer vidudes işte eskismeter. İşten makur hayran bista. İma Asika urish khantire inchu martiknere gese vor makur hayran gohosim. Yeah, I'm like inch ArevMtavElavHayeren ArevMtavElavHayeren. I mean, okay, that's like it's a joke, but and I don't care about like books or whatever. I'm like, yeah, ArevMtavElavHayeren hima gsorvim, but like inch are they lying to me? What like im hayran as lave? Çe makur It should hayran I think chess kharner gormeçe. Parer chess ner gorna. Guess mas makra makur hayran khosim. İşte getiren meçe yalla getirenem. Gitsar. Faysun makur hayran khosis. Aveli makur. Böyle meçe dar parer getirenem. Ador amar aveli şat. Madlen. Pani amar İşten çe. karapare. Krapare işten. Exactly. yeah, I was I told see. for pan makur hayrana karapar hayrana. Kidas watch for gharnevem like urish parer getinem. Anank amen martik chamen a lot. Martik ne Lipanan desenzi what kas ne? ha Çe lipanan kas ne? Burçam diçnes ne? Pan kraparen al aveli zora hayran ingleses. Mi ana digat se. okay. Գրնամավելցնել հրայրին եւ մադլենին ասածին գուզեմ ասած ինքնավստահության հարց մգավոր գրեթե ամեն հայախոս Հայաստանի դուրս կգարձե որ հայրենը մաքուր չէ կամ ասանք լավ հայրեն չի խոսիր կամ հասկանալի չէ կամ ավելի դգար է բայց երկուքնիթը շատ լավ հայրեն գխոսի հասկանալի եւ ինչպես ամարտ ասավ ասից առաջ որ խոսիկն է ինքնավստահանք գնաք շարունակել իրար հետ բարև Sevan Parev ur gabris. yes San Francisco am Okay, so my experience like inchpesisem dar pere yete America blah America high lasne gam lipana high gam chemkiderin shai. I think it depends where you're born. Yer geses martun vor shadlav hayden gohosis like the experience of Armenian in Zihamar shad dar pere. I think yes kidim vor im hayden has the gara kides in Zinokneres hima das dari mahalsan. Yev chune vorun hayden hosim. So kidim vor like really shad beke zoratsnem ArevMtavElavHayerenes yev ArevMtavElavHayerenes. So I guess the question is like, does it depend your experience of Armenian where you live? What of like people tell me different things depending on where they grew up and where they live. Gides, like, does anyone else have that experience? Որ լեզվով պատասխանեմ Madeline, I think you raised an important point, որովհետև հիմա պիտի խառնեմ երկու լեզուները հայերենով եմ բայց Ընդհանրապես օրինակ գախված է շատ գախված է ուր գաբրիս ինձի համար երբ որ ես բզդի քահութի մեջ գաբրիմ կամ քաղաք կամ համայնք որտեղ հայությունը քիչ է ինչ լեզու դուր ինձի պես հայերենս պահպանեմ որտեղ ինչպես մեկը քիչ առաջ ասավ it is a dying language I think it is one of the UNESCO's ինչ կսեն endangered languages ասի ArevMtavElavHayeren արևմտահայերենը gases. արևմտահայերեն Western Okay. Armenian is an endangered language ընդունին կատիկա հասար հիմա բայց հիմա թեմային չշեղվենք ինչպես ասավ Գարոն but just to make a point is where you live is very important I think at գետը եթե ես Կանադա մնացած լայ բես գտնեմ ցևը թելմը բռնեմ որ կարողանամ ես հայրենս պահպանեմ ու մի քուցե maybe հասար վերջ հաջորդ սերունդը իմ շոջողներս իմ երեխաներս maybe այդ նույն հնարավորությունը պիտի չունենային եւ ավելի օտարացած վիճակի մեջ պիտի լայն որտեվ ինչպես կսեմ որ համայնքի մեջ այդքան շատ չէի շփվել ես այսինքն ունեինք բայց չենք շփվել so as խնդիրները կային հիմա որ Հայաստան գաբրին լրիվ ուրիշ it's a different ballpark you can't compare
So գախ իրավ քու հարցումիդ պատասխանային է որ շատ կախված է ուր գաբրիս, ինչ են քու պայմաններդ, ինչ է քու նպատակդ։ Maybe այսի նպատակը չէ հայրենը պահպանել, բարձրապես կյանքը դու հաջողեցնես, have a career, successful career, you've կարողանաս հասնել, բայց it depends on what your intention is, what your objective is, and not everybody thinks like you, right, Madeline? I mean, it's just a matter of your priorities. Հիմա Հայաստանի մեջ priorities չէ որ երեխաս հայերեն սորվի because everything is Armenian here. Right? So if my priority changes. Canada մեջ priorities բերքի գլար միան հայերեն բահբանելը as much as I could, but knowing that it's an endangered language, eventually խնդիրը պիտի շատ ավելի սուրը լա աբակային. I don't know if this answers your question, but it is really where you live and what your priorities are. Alara, I mean, it gives an interesting perspective on it doesn't answer it. Kides because chim kideriyete, like, I don't know if there is an answer. Kides, paits lavasir, yev urishpan, fuck, inch pidi say, morza, nerotun. Շուշտ Եթե ես բան կրդամ մեկ փամնալ, այո Oh, իսես է մենք որ ասենք ես եթոբահայ եմ եւ եթոբիո մեջ շատ չանք կտրվեր որ հայերեն լեզուն պաշտպանենք դունին մեջը հայերեն գխոսվի ասենք ադիգա շատ ավելի կարևոր եղած է ադ երկրին մեջ պահել քան թե ասենք կանադա կամ ամերիկա աս երկիրներուն մեջ հոստեղ ամեն մարդ անգլերեն գխոսի եւ կդեսնես նոր սերունդը եւ որ ես ասենք հոս մեծած եմ անգլերեն գխառնենք եւ կամած կզդվի նույնիսկ ասենք ասկականներ ունիմ քրոջ սավակները որ հայկական դպրոց կացին մինչեւ 8-րդ բայց խոսին նե կսես որ ասոն քեչ անգլերեն կամ ասոն քեչ հայերեն չեն սորված խոսակցության մեջ արդյոք աս երկիրներուն մեջը որ գաբրենք կանադա ամերիկա ավելի թյուրին է գործընծնել հայերենը եւ վտանգ այդ է որ դունին մեջ ինչ կխոսենք իրար հետ քանի որ ինչպես կլա եթոբահայերը եթոբիո մեջ 5-6 լեզու կխոսին բայց հայերենին շատ մաքուր է իմս շատ տգար է կփորձեմ մաքուր բայել բայց դժվար է փորձ կուզես ճանք կուզես մշակույթ կուզես ասամենը չիգան ասենք պետք չիգա ամեն մարդ հանգիստ կյանք ունի արդեն աս երկիրներուն մեջ so վտանգը այդ է որ եկող սերունդներուն համար պիտի գործնվի արևմտյան հայերենը գիտեմ այդ չէ նույնը բայց Հրար իրենց դոլմաս համար գեցնենք արդեն ինքնապերապար արմդարին խոսին ադալան կադգադագով ագուզեմ որ ավարտի պերել այս conversation-ը շնորհակալ եմ բոլորին որ մասնակցեցան շնորհակալ եմ մարդոնց որ եկան իրենց փորձարկումները ասենք մեր հետ բաժնեցին եթե դուք որևէ խոսք ասենք panelist-ները Sevan, Dzovag, Lynette, Սելիկունիկ խնդրեմ ասեք Չէ, բայց մերսի շատ, որ include-եք ինձի։ Բարի օր։ Ես ալ նույն ծևի բոլորին շնորհակալություն կհայտնեմ, մերսի շատ եւ իրականեն հետաքրքիր նյութեր ու ասամասը պետք է որ խոսվեր։ Այո, շնորհակալություն բոլոր նաև հետո մեզի միացողներուն եւ խոսողներուն ասնյութերը part-են ոչ 1 ժամ, ոչ 2 ժամվա մեջ կարելի է դեղավորել, եթե ընդլայնենք նյութերը, բայց ուրախ եմ, որ այս խոսակցությունը գցանք ունենալ եւ անցնենք առաջ կարևոր գործերով։ ինչպես մաքուրայինով ուսեն դաժեր ասնյութը այսօր դաժե այսին բան ցանանեց հարաբերնով հաճո նյութեր Մերսի շատ որ միացակ բոլորդ, մերսի շատ որ խոսեցաք եւ բարի օր, գիշեր բարի։ Գարո հիմա դու սենյակը բեկեփանաս որ մաքուր հայերեն ծորվեցնեք։ Ադիպան օդժավելի գտնես մաքրի հայերենը։ Բան Չէ, հիմա Երևան եմ ապրում, oh damn it, դեսար արդեն սխալ, չէ սխալ, ArevMtavElavHayeren գոսիմ հիմա
իմ հայրենս պիտի ավրվի հոստեղը գիտես ավելի շատ արևելա հայրեն գոհսին բեկե օգնես ինձ ձո մաքուր հայրեն Biçavrvi երկուքը վիճորվիս երևակն ապիտ դիրաբեդես եւ յանքի մեջ երկուքն ապիտ կործածես նպատակը ադե ArevMtavElavHayeren այսինքն երկուքն ապիտ կործածես մերսի շատ բոլորին մերսին արդեն հայերենը վստահ շնորհակալություն Ադե բաճիկներ բաճիկներ Շատ բոլորին մերսի, բարի օր ձեզ բոլորիդ։